ճանաչման տեսակետից, հա, եւ որ ինչ առաջարկման, որ բավական շատ մեծ առաջարկություններ փաթեթային դուք եք բացասարակության հիմնադրամների աջակցության ժամանակին, որին մասնակցել եմ նաեւ ես, ձեր կարծիքը, ձեր մտածումները գնահատականներ են, խնդրեմ։ Չիմյան, շնորհակալություն շատ։ Իրականում այդ միջամտությունը, հա, քաղաքասարակության այս օրենսդրական զարգացումների փուլում ընդհանուր առմամբ բավականին համագործակցությունը կգնահատեի դրական, հաշվի առնելով, որ բավականին քանակությամբ առաջարկներ համատեղ, այդ թվում ՀՀԿ-ի, Transparency International, Հասարակական Կենտրոնի եւ այլ մեր գործընկեր կազմակերպությունների հետ համատեղ մենք ներկայացրեցինք դնելով նաեված եվրոպական սոցիալական խարտը եւ ստացած միջազգային պարտավորությունները, կարող եմ ասել, որ գալի առաջարկներ քանակությամբ առաջարկները ընդունվեցին հենց առաջինից, ասենք ինչ նախնական տարբերակից ավելի վերամշակված, որ մեր գնահատմամբ կային բավականին հետընթաց կարգավորումներ, որ շարքի փուլում մենք արձանագրում ենք, որ նույնիսկ գործող աշխատանքային օրենսգիրք ավելի բարենպաստ կարգավորումներ է նախատեսում, քան առաջարկվող փոփոխությունները, որոնք յուրախություն մեզ իհարկե վերածվեցին, խոսքը օրինակ գնում է փոխհատուցման առավելագույն շեմի նվազեցմանը, մինչև մեկ ամսվա միջին աշխատավարձ, որ այնուհետև հաջորդ տարբերակում հանվեց իրավունքի խախտման դոկումենտատրանի մեջ, որը կոլեկտիվ աշխատանքային հարաբերությունների մասով մենք ունենք բավականին խիստ կարգավորումներ, որոնք այնուհետև հաջորդ տարբերակում նախագծի կարգավորվեցին, թեև էլի չենք կարող պնդել, որ ամբողջությամբ այդ բոլոր հարցերը արժեք կարգավորված եւ լուծված են, բայց այնուամենայնիվ երեխաների աշխատանքի բնագավառում որոշակի փոփոխություններ սահմանվեցին աշխատաժամանակի տևողության կոնտեքստում, բայց դրա հետ նաեւ շատ կկարևորեմ կենսաթոշակային տարիքը լրանալու հիմքով, բացառապես այդ հիմքով աշխատանքից ազատելու հնարավորության վերացումը եւ նաեւ ազգային ժողովի, հանձնաժողովի այսպես շատ կառուցողական մոտեցում այս կոնտեքստում, սակայն դրա հետ միասին ունենք խնդիրներ, որոնք որ նորից շարունակական աշխատանք են ենթադրում եւ լուծումներ են ենթադրում, կարծում եմ, որ պետք է շարունակել աշխատանքը, հաշվի առնելով նաեւ այն, որ որոշ հարցեր այնուամենայնիվ չկարգավորվեցին լիարժեք ձևով, խոսքը օրինակ գնում է խտրականության հետ կապված կարգավորումներին, որոնք որ հենց Եվրոպական կոմիտեի սոցիալական իրավունքների արձանագրեր են որպես խնդրահարույց, մեր օրենսդրությամբ դրանք նույն կերպ շարունակում են գործել եւ այստեղ մենք ունենք թե խտրականության սահմանման հետ կապված անհամապատասխանություն, ոչ լիարժեքություն, թե պաշտպանող իրավունքների շրջանակի մասով, թե փոխարինական մասով, որը որ թերի է։ Սրա հետ միասին ունենք նաեւ ուրեմն ընթացքի մեջ գտնվող նախաձեռնություն, ընդհանուր, հա, իրավահավասարության եւ հատրականության նիս պաշտպանության մասին օրենքի նախագծի մասով, որտեղ որ ահագին հարցեր ըստ էության կարգավորվելու են եւ լուծվելու են, եւ այստեղ շատ կարեւոր է զուգահեռ աշխատանքային օրենսգրքի այս հատրականության առնչող կարգավորումները համապատասխանեցնել նաեւ նոր այս կարգավորումներին, որպեսզի որևէ հակասություն չառաջանա եւ այն բացերը եւ թերությունները, որոնք այսօր մենք ունենք աշխատանքային հարաբերություններում հատրականությունից պաշտպանության ոլորտում, առնվազն կարգավորվեն նույն մյուս նախագծերի շրջանակներում, հա, խոսքը օրինակ վերաբերում է ոչ ընդհանուր վնասի հատուցման հարցին, որը որ համակարգային խնդիր է, ոչ միայն այս իրավունքի, նաեւ մի շարք այլ իրավունքների բնագավառում, որպես այդպեսին մենք ըստ էության գրեթե չունենք այս ինստիտուտը համաված օրենսդրությամբ, երբ որ խոսքը վերաբերվում է մասնավոր իրավահարաբերություններին եւ իրավունքի խախտմանը դրա դիմաց ոչ ընդհանուր վնասի հատուցման ինստիտուտին, բնականաբար այստեղ սոցիալական իրավունքների եվրոպական կոմիտեն նախատեսել խնդիրը, արձանագրել է որպես խախտման համապատասխանություն, բայց եւ այնպես մենք հիմա մարդկանց ազգային ծրագրով այս ինստիտուտի կարգավորման ուղված գործողություն, եւ այստեղ շատ կարեւոր է, որ իրոք այս ինստիտուտը սահմանվել արժեք ձևով, չնախատեսվեն այնպիսի կարգավորումները, որոնք հետագայում նորից խնդիրներ կառաջացնեն համաչափության տեսանկյունից կամ
շրջանակի տեսանկյունից, իրավունքների եւ այլն։ Հաջորդ հարցը, որ կուզենայի բարձրացնել, կապված է երեխաների աշխատանքի, աշխատաժամանակի տևողության հետ։ Այստեղ կային իհարկե բարելավումներ, որոնք ողջունելի են, բայց նորից լիարժեք չեն այնքանով, որքանով ամբողջությամբ կրկին չեն համապատասխանում հարցի պահանջներին։ Այստեղ մենք տեսնում ենք, որ հարցն ավելի կարճ ժամանակահատվածներ է պահանջում որոշակի տարիքային կատեգորիաներ երեխաների աշխատանքի համար, քան մենք ունենք օրենսդրությամբ, եւ նաեւ այստեղ կարևոր ելակետ պետք է ընդունել այն հանգամանքը, որ այստեղ նույնիսկ այդքան կարևոր չի տարիքը, որքան պարտադիր կրթության ենթակա լինելու կարգավիճակը, եւ այստեղ այս տարիքային ցեզը կարող է պետությունից պետություն տարբերվել, կախվածնից մինչեւ որ տարիքն է երեխան պարտադիր կրթության ենթակա, եւ այստեղ նույն կարգավորումները պետք է գործեն ինչ որ մինչեւ 15 տարեկանի համար, հա, եւ այստեղ մենք տեսնում ենք հատկապես վերջին ուրեմն եզրակացություններով կոմիտեի, որոնք արդեն այս նախագծից հետո են ընդունվել, եւս արձանագրվում է այս խնդիրը Հայաստանի համատեքստում, եւ իհարկե չեմ կարող չնշել, որ որքան էլ մենք այս ամենը նախատեսենք օրենսությամբ, այս աշխատաժամանակ ավելի կրճատենք, սահմանենք, որ չի կարելի պարտադիր կրթության համար սահմանված ժամանակահատվածում աշխատանքի ներգրավել եւ այլն, գործնականում այս ամենը շատ հռչակագրային կարող է լինել, եթե չնի պատշաճ վերահսկողություն, պատշաճ տեղեկատվություն, վիճակագրություն եւ մշտադիտարկում։ Իսկ մենք տեսնում ենք, որ իրականում նույնիսկ այս գործող կարգավորումները պարզ է, որ լիարժեք չեն ապահովում, եւ այս երեխաների աշխատանքի տևողության առնչվող պահանջները բացարձակ կարող եմ ասել գործնականում ապահոված չեն, եւ այս մասով եւս կոմիտեն արձանագրում է, որ ունենք խնդիր պատշաճ վերահսկողության, մշտադիտարկման, տեսչության համար պատշաճ բավարար լիազորությունների պակասի, եւ հենց այդ հիմքով նաեւ խախտում է արձանագրում, որ դուք չեք տրամադրում բավարար տեղեկատվություն, թե գործնականում ինչպես է ապահովում, ինչպես է վերահսկվում եւ ինչպիսի խախտումներ են տեղ ունենում գործնականում։ Հաջորդ հարցը վերաբերում է այն խնդրին, որ ստեյության աշխատանքային օրենսդրության բնագավառում մենք ունենք նաև ապացման բեռի բաշխման խնդիր, այն պարագայում, երբ որ խախտվում է աշխատողի իրավունքը, աշխատողը կարող է դիմել դատարան, եւ այստեղ մենք ունենք հատուկ վարույթ եւ հոգուտ, ուրեմն աշխատողի ստեյության կարգավորումը ապացման բեռի բաշխման մասով, սակայն այստեղ խնդիրը կայում է նրանում, որ շրջանակը այն խախտումների, որի պարագայում այս հատուկ վարույթը գործելու է, բավականին սահմանափակ է եւ չի ներառում այն բոլոր դրսևորումները, հա, այդ թվում խտրականության դրսևորումների աշխատանքային հարաբերություններ, որոնք կարող են տեղ ունենալ, եւ այս մասով մենք ունենք օրենքի բաց։ Եթե նույն իրավահավասարության եւ խտրականությունից պաշտպանության մասին օրենքի նախագիծը այս կարգավորումները եւ դրան հարագից օրենքները կարգավորումները սահմանեն, որոշակիորեն սա նաեւ կանդրադառնա աշխատանքային հարաբերությունների նկատմամբ, սակայն նորից ես այստեղ շատ կարևորեի արտադրության նախարարության, ազգային ժողովի եւ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության համագործակցությունը, որպեսզի առավելագույնս արդյունավետ է սահմանումները տրվեին, ըստեյության ավելի գերադասելի է հենց այդ հատուկ բարձի շրջանակներում նախատեսել նաեւ աշխատանքային հարաբերությունների բոլոր խտրականության դրսևորումների հետ կապված դեպքերը, որովհետեւ այստեղ մենք ունենք շատ ավելի մանրամասն կարգավորումներ, էքսօֆիցիո լիազորություններ, որոնք որ դատարանը իրագործում է։ Երևի ընդհանուր առմամբ այսքանը կարող եմ ուղղակի ասել, որ բնականաբար մենք ունենք դեռևս շատ աշխատանք համատեղ տանելու, նորից ողջունելով այն կառուցողական համագործակցությունը, որ ունեցանք այս օրենսդրական նախագծերի մշակման փուլում, այնուամենայնիվ պետք է այս պրոցեսը շարունակվի, եւ նաեւ հատկապես կարեւոր է ոչ միայն օրենսդրության այս կարգավորումների սահմանումը եւ դրանով սահմանափակվելը, այլ նաեւ հետագայում դրա պատշաճ կիրառումը, դրա հետ կապված տեղեկատվության, մշտադիտարկման եւ վիճակագրության հավաքագրումը, որը որ կհավաստի, որ իսկապես գործնականում այս օրենսդրական կարգավորումները գործում են եւ հանգեցնում են որոշակի արդյունքի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Պետրոսյան։ Իրապես սա նաև ձեր